Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քնչական դեպարտամենտում շարունակվում է 2020 թվականի նոյեմբերի 10-ին Հայաստանի Հանրապետության կառավարության ազգային ժողովի շենքերում եւ պետական նշանակության այլ օբյեկտերում ու հասարակական վայրերում բռնություն գործադրելով, ջարդ իրականացնելով, գույք ոչնչացնելով, վնասելով, կամ իշխանության ներկայացուցիչին զինված դիմադրելով, արտահայտված զանգվածային անկարգություններ կազմակերպելու դրանց մասնակցելու եւ այլ դեպքերի արդիվ նախաձեռնված քրեական վարույթի նախաքննությունը Քրեական վարույթի ծերժանակներում կատարված լայնածավալ քնչական եւ վարույթային այլ գործողությունների ինչպես նաեւ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության օպերատիվ ստորաբաժանումների կողմից իրականացված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում բարձvelեն զանգվածային անկարգությունների ընդածքում Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանի նկատմամբ բռնություն գործադրած եւ Հայաստանի Հանրապետության վարչապետին հդկածված կեցավայրից առանձնապես խոշոր çapերով հապշտակություն կատարած անձինք ովքեր ձերբակալվել են Մասնավորապես ԱԲ-ն 2020 թվականի սեպտեմբերի 27-ին Ադրբեջանի Հանրապետության կողմից Արցախի Հանրապետության դեմ սանձազերծված պատերազմի եւ դրանով պայմանավորված նույն նորա Հայաստանի Հանրապետությունում եւ Արցախի Հանրապետությունում հայտարարված ռազմական դրության, դրության պայմաններում 2020 թվականի նոյեմբերի 10-ին պատերազմը դադարեցնելու մասին Հայաստանի Հանրապետության, Ռուսաստանի Դաշնության եւ Ադրբեջանի Հանրապետության միջև ձեռքբերված համաձայնության վերաբերյալ հայտարարությունը զանգվածային լրատվական միջոցներում հրապարակվելուց հետո համացանցի միջոցով տեղեկ որ մայրաքաղաք Երևանում գտնվող Հայաստանի Հանրապետության կառավարության ազգային ժողովի վարչական շենքերի դրանց ներսում եւ Հայաստանի Հանրապետության վարչապետին հัดկացված կեցավայրի մոտ կատարվում են զանգվածային անկարկություններ դրանց մասնակցելու նպատակով նույն նորա ժամը 3-ի սահմաններում գնացել է Երևան քաղաքի Ձորափի 74 հացայում գտնվող Հայաստանի Հանրապետության կառավարական կեցավայրի մոտ եւ միացել այնտեղ հավաքված ամբոխին Այնուհետև ԱԲ-ն խախտելով բնակարան հանդիսացող Հայաստանի Հանրապետության Կառավարական Գեծավայրի անձեռմխելիությունը, անտեսելով հատուկ պահպանվող օբյեկտի պահպանության ռեժիմը, չընդարկվելով նշված վայրում ծառայություն իրականացնող Հայաստանի Հանրապետության պետական պահպանության ծառայության աշխատակիցների օրինական պահանջին, հաղթահարելով կառավարական գեծավայրի մուտքի դարպասների արգելքը, բարձմի վրայով ներս ցածկելով ներխուժելու գեծավայրի տարածք ապա նաև մտել Հայաստանի Հանրապետության վարչապետին հդկածված առանձնատուն։ Այնուհետև դուրս գալով Գեծավայրի տարածքից գնացել է Կարեն Դեմիրճյան փողոց, որտեղ միացել է Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանի նկատմամբ բռնություն գործադրող զանգվածային անկարգությունների մասնակիցներին, ջղկելով վերջիններից շարքերը, մոտեցել է արտենիսկ գետնին անցած Արարատ Միրզոյանին եւ ոդկով հարվածել է վերջինիս, այդ կերպ բռնություն գործադրելով նրա նկատմամբ։ Ապայի եւ զանգվածային անկարգությունների միուս մասնակիցների կողմից կազմաձեւված բռնության արտյունքում Արարատ Միրզոյանին պատժարվել են բազմաթիվ մանմնական վնասվածքներ ինչի հետևանքով վերջինս կորցրել է գիտակցությունը եւ տեղափոխվել Էրեբունի բժշկական կենտրոն։ Նախագահնությամբ པարզվել է նաև, որ ԴՊԲ-ն 2020 թվականի սեպտեմբերի 27-ին Ադրբեջանի Հանրապետության Կոգմից Արցախի Հանրապետության դեմ սանզազացված պատերազմի եւ դրանով պայմանավորված նույն նորը Հայաստանի Հանրապետությունում եւ Արցախի Հանրապետությունում հայտարարված ռազմական դրության պայմաններում 2020 թվականի նոեմբերի 10-ին պատերազմը դադարեցնելու մասին Հայաստանի Հանրապետության, Ռուսաստանի Դաշնության եւ Ադրբեջանի Հանրապետության միջև ձեռքբերված համաձայնության վերաբերյալ հայտարարությունը զանգվածային լրատվական միջոցներում հրապարակվելուց որը մայրաքաղաք Երևանում գտնվող Հայաստանի Հանրապետության կառավարության ազգային ժողովի վարչական շենքերի դրանց ներսում եւ Հայաստանի Հանրապետության վարչապետին հัดկացված կեցավայրի մոտ կատարվում են զանգվածային անկարգություններ 2020 թվականի նոեմբերի 10-ին ժամը 3-ի սահմաններում գնացել է Երևան քաղաքի Ձորափի 74 հացեյում գտնվող Հայաստանի Հանրապետության կառավարական կեցավայրի մոտ եւ միացել այնտեղ հավաքված զանգվածային անկարգությունների մասնակիցներին Այնուհետև ՏՊ-ն օգտվելով զանգվածային անկարգությունների մասնակիցների հանցավոր գործողությունների արցունքում առաջացած իրադրությունից ուրիշի գույքի բացահայտաբշտակություն կատարելու դիտավորությամբ, անտեսելով հատուկ պահպանվող օբյեկտի պահպանության ռեժիմը, հաղթահարելով կառավարական կեցավայրի մուտքի դարպասների արգելքը, բարձսի վրայով ներս ցածկելով ապորինի մուտքի գործել կեցավայրի տարածք, որից հետո նույն եղանակով, ինչպես նաև արդեն իսկ ծածված դարպասով կեցավայրի տարածք ներս մտած անձանց հետ քայլելը դեպի Հայաստանի Հանրապետ Վերօգրյալից հետո՝ ըստ բան նույն դիտավորությամբ, ապորինի մուտքի գործել բնակարան հանդիսացող Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանին հատկացված առանձնատուն, որից հետո զանգվածային անկարգությունների միջակարգ մասնակիցների հետ ներս եմտել առանձնատան երկրորդ հարկում գտնվող Ննջասենյակ, որտեղ հաստատապես դիտակցելով իր գողցողությունների բացահայտ մնույթը եւ ներկաների կողմից դրա հանցavorությունը դիտակցելու հանգամանքը, անտեսելով դրանք Ննջասենյակում գտնվող պահարանից բացահայտ հապշտակելը, Հայաստանի Հանրապետության վարչապետի կն նոց առազդալպես խոշոր չափերով 3.920.000 ՀՀ դրամ արժողությամբ տարբեր տեսակի ոսկիազարթերը այդ թվում Զարթաթուփի մեջ գտնված ոսկիաշամացույցը շղթաները կախազարթը եւ ապարանջանը Դրանից հետո Տապան իր կողմից բացահայտաբշտակված վերոհիշալ ոսկիազարթերը տնորինել է անձնական նպատակներով եւ 551000 ՀՀ դրամի դիմաց 2020 թվականի նոեմբերի 10-ին ժամը 10:20-ի սահմաններում Անկերոջ ՍՍԻ-ի իսկ շղթաներից մյուսը 40000 ՀՀ դրամի դիմաց Իրանվամփ 2020 թվականի նոեմբերի 16-ին գրավադրել է Fast Credit Universal Վարկային Կազմակերպության համապատասխանաբար Կոմիտաս Բոգոտայում եւ Մալաթիա վարչական շրջանում գտնվող մասնաճյուղերում ԱԲԻ եւ տպ այս նկատմամբ Հայաստանի հանրապետության քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածներով հարուցվել են հանրային քրեական հետապնդումներ, վերջիններից նկատմամբ դատարանի որոշմամբ որպես խափանման միջոց է ընտրվել կալանքը երկու ամիս ժամկետով։ Քրեական վարույթով շարունակվում են ձեռնարկվել ծավալուն եւ տարաբնույթ օպերատիվ հետախուզական եւ քնչական ուղղարտային այլ գործողություններ։ Կատարված հանցագործությունների ամբողջական պատկերի բացահայտման, դեպքերի հետ առնչություն ունեցած այլ անձանց ինքնությունները բարձելու, նրանց նկատմամբ հանդրային քրեական հետապնդումներ հարուցելու եւ արդյունքում քրեական պատասխանատվության անխուսափելիության սկզբունքներն արդյունավետ կենսագործելու ուղությամբ զանուցում հանցագործության համար մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա megavolucionն ապացուցված չէ հայաստանի հանրապետության քրեական տվյալարանության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճրով